գիտեք ցավը որն է, երեխեքին խաղալու տեղ չկա։ Գնդակ են խաղում, խփում են գարաժին, տերն ասում է գարաժը չխփես գնդակը։ Հանրային տարածքները, որը որ ժամանակին ինչ-ինչ պատճառներով վերածվել են ավտոտնակների։ Մենք այժմ այդ ամբողջը վերադարձնում ենք ժողովրդին։ Գտնվում ենք Կոմիտաս 40 հասցեում, որտեղ որ ապամոնտաժվում է մոտ 30 ավտոտնակ եւ նմանատիպ այլ կառույցներ։ Ունենք հսկայական մեծ նախագիծ, այստեղ մենք ստանալու ենք մի քանի կոմպոնենտ, ֆուտբոլի դաշտ, խաղահրապարակ, կանաչ գոտի եւ այստեղ հիմա նաեւ տեսանելի է, թե քանի շենք բնակիչներ կարող են օգտվել այս միջավայրից, այսինքն մենք ստանալու ենք բավականին մեծ բակային միջավայր այս ավտոտնակների եւ մնացած այլ հարակից կառույցների փոխարեն։ Ես ուրախ եմ, որ երեխեքի համար գեղեցիկ բաներ են պատրաստում։ Որպես քաղաքացի ուրախ եմ, որ Երևանի քաղաքապետարանը կարողանում է այդպիսի գործունեություն կատարել։ Ես կարևորում եմ այդ գործընթացը, բարեկարգումը միանշանակ կարևոր է, անգամ ես էլ այդ գործընթացի մի մասնիկը դառա։ Մեր տարածքները զիջում ենք, որպես բարեկարգվի մեր բակերը, երեխաների համար շատ հարմարավետություններ ստեղծվի։